Ողջույն։ Սիվիլնետի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Գյումրի ասպարեզ լրագրողների ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանին։ Բարև ձեզ, պարոն Բարսեղյան։ Ուրեմն, մոտ 2 տարի առաջ հայ ժողովուրդը դուրս եկավ փողոցներ, մերժեց Սերժին, քայլարեց, մերժեց Սերժին, հետո մասնակցեց, երևանցիները մասնակցեցին եւ 80%-ից ավելի քվեով ապահովեցին, որպեսզի Հայկ Մարությանն ու թիմը գան իշխանության Երևանում։ Դրանից մի քանի ամիս անց 70% քվեով հայ ժողովուրդը ընտրեց իմ քայլին եւ Նիկոլ Փաշինյան դարձավ վարչապետ։ Հիմա այսքանից հետո ասում են մի հատ էլ դուրս եկեք ապրիլի 5-ին, մի հատ էլ հանրաքվե անենք։ Ինչ եք մտածում այս մասին։ Ընդհանրապես հանրաքվեներին դեմ չեմ, ինչքան շատ հանրաքվեներ այնքան լավ։ Պիտի հիշեսնեմ, որ 15 թվականի Սերժիկ Սարգսյանի սահմանադրությամբ Հայաստանի քաղաքացիների ընտրություններին կամ հանրաքվեներին մասնակցությունը էականորեն նվազեցվեց։ Մենք այն ժամանակ ունեինք 7 հնարավորություն մասնակցելու զանազան ընտրությունների եւ հանրաքվեների, հիմա այդ հնարավորությունը 3-4-ի կարգի է՝ ազգային ժողով, պետական հանրաքվե, որի մասշտաբները ավելի փոքր են, քան առաջ, առաջ սահմանադրության որևէ փոփոխություն պիտի հանրաքվեով լիներ, հիմա ահռելի մի մաս տրվել է ազգային ժողովին, նախագահի ընտրությունն է վերացվել եւ այլն։ Այսինքն համարում եմ, որ ինչքան ուղիղ ժողովրդավարության գործիքների կիրառումը շատ լինի, այնքան ժողովրդաիշխանության մակարդակը բարձր կլինի ընդհանրապես։ Սա ինձ համար աքսիոմատիկ է եւ չեմ պատրաստվում զիջել այս սկզբունքից որևէ բան։ Որքանով էր այդ գործիքը կիրառելի այս խնդրի լուծման համար, սրա շուրջ կարելի է երկար վիճել։ Ինձ որ մնար, ընդհանրապես այս դատական համակարգի հեղափոխումը պիտի լիներ 2 տարի առաջ այն հիմնական հեղափոխության համատեքստում, ոչ թե քնեին քաղաքական իմաստով արտանային, ինչ որ թղթեր գրեին, հետո այդ թղթերը չաշխատեին, հետո օրենք ընդունվեր վաղաժամկետ թոշակավորելու մասին, հետո արդեն հանրաքվեի տնելու միջոցով այս ապրիլի 5-ի, բայց ինչ որ է, այսպես եղավ։ Ես չեմ ուզում կանխագուշակել արդյունքները այս հանրաքվեի, բայց կարծում եմ, որ ակնհայտ է, հիմա թվեր չասեմ, կարող ենք հաղորդումից հետո թվերը գրել, հետո ստուգել, թե ինչ կստացվի։ Հա, կարծում եք, որ կանցնի հանրաքվեն։ Այո, կարծում եմ, որ այո։ Դուք մասնակցելու եք այդ հանրաքվեն։ Դեռ չեմ կողմնորոշվել, ճիշտն ասած, որովհետև այս այն ճանապարհը չէր, որ ես սրտանց կուզեի տեսնել։ Ես հանրաքվեն, այս հանրաքվեն։ Այս հանրաքվեն, այո, այո։ Ես շատ ես համոզված եմ, որ այս սահմանադրական դատարանը մեխանիզմներով է ձևավորվել, այս մասին մեկ անգամ չէ, որ խոսել եմ։ Շատերն են համատնանշում, սա հարմարեցված է եղել պետության զավթման համակարգին, եւ այս անդամները 7 հոգին, որոնք ամուր կարչել են իրենց աթոռներին, ոչ մի կերպ չեն ուզում զիջել իրենց դիրքերը, ոչ թե դա Հայաստանի Հանրապետության պաշտպանության դիրքերն են, այլ սեփական պաշտոնավարման դիրքերն են։ Սա այսպես է ինձ հանդիսանում։ Ուրիշները կարող են տարակարծիք լինել այս հարցի հետ կապված։ Այս եղանակով չպիտի լիներ, բայց թե այսպես է եղել։ Այսինքն դուք կարող եք լինեք Երևանում, Հայաստանում, Գյումրիում եւ չգնաք օրինակ, այո՞։ Այո, ինչու՞ չէ։ Հա, դա իրավունք է, մասնակցելը չմասնակցելը։ Դա ինչ ուղերձ է հաշվի առնելով, որ դուք եղել եք, որ դուք եղել եք հեղափոխության սիմվոլներից մեկը։ Դա ոչ մի ուղերձ էլ չէ, ճիշտ ասած։ Սա իմ անձնական, շատ անհատական, շատ մասնավոր մտածումն է։ Ես արդեն ասացի, որ այս ճանապարհը չէր լավագույնը, որ պիտի արվեր, եւ ես չեմ կարծում, թե պիտի այսքան ցկցկվեր, չլվեր այդ պատմությունը, որ գայինք այսպես կոչված այս հուսահատ քայլին։ Սա հուսահատ քայլ է։ Ես մասնակիորեն սա գնահատում եմ որպես ծայրահեղ միջոց, հուսահատ, երևի կոշտ ասացի, ներողություն, սխալվեցի, այս ծայրահեղ միջոցին հասնելու կարիքը չկար։ Դրանից առաջ իսկապես հարկավոր էր պետական մակարդակով ճանաչել պետության զավթումը, անվանականորեն ասել, որ սա այս բաները արվել են պետության զավթման ապահովման համար։ Այդ համակարգը զավթվել է նույնպես, դատական համակարգը եւ սահմանադրական դատարանը, որը կծկտուր եւ տարբեր մարդկանց տեքստերով բերանով ասվեց, հիմա անվանական չասեմ, բայց դա ցավոք ազգային ժողովի մակարդակում քաղաքական փաստաթղթի կերպարանք չստացավ։ Էլի ուշ չէ, մի քիչ ուշացած է։ Երբել անեն, դրա կարիքը կա։ Պիտի այդ քաղաքական գնահատականը տրվի, պետության զավթման գործակատարները, գործակալները, մեխանիզմները, համակարգը ամբողջությամբ պիտի բացահայտվի եւ ամրագրվի օրենսդիր մարմնի փաստաթղթի մեջ։
ոչ թե միայն քաղաքական գործիչների պերանով ասվի, որ հաճախ պետության զավթում եղել է, բոլորս գիտենք, բան, ոչ, դա մի բան է խոսակցությունը, բանավոր խոսքը, այլ բան է օրենսդիր մարմնի փաստաթղթով դա ամրագրելը։ Եվ չէր կարիքը կա հասնելու այսպիսի երկար պարակ պատմությունների։ Հիմա որ եկուս մյուս օր հանգարցարաժարական տան ինչ է լինելու, հանրաքվեն լինելու է, թե չի լինելու, այս հարցի պատասխանը չկա։ Ուրիշ բան կա նաև այստեղ, շատ մարդիկ, ովքեր այս իշխանություններին պաշտպանել են եւ մերժել են Սերժին, այսպես ասենք, հա, ամեն դեպքում խնդիրներ են տեսնում սահմանադրական հանրաքվե այս անցկացնելու հետ, համարելով որ դա հակա սահմանադրական է, ինչ եք մտածում այս մասին։ Իրավական կողմի վրա։ Այո, զուտ իրավական կողմն է։ Չեմ կարող ասել, Թաթուլ ջան, անկեղծորեն ես ինչքան փորձեցի խորանալ իրավական կարգավորումների մեջ, հասկացա, որ դա իմ խելքի բանը չէ։ Լավ, եթե ես ամեն ինչ աներ Սերժը, նույնիսկ բավարար դինելու։ Չէ, Սերժի հետ կապված հարցը ուրիշ է։ Այո։ Ավելին ասեմ, Սերժ Սարգսյանի ժամանակ իր նախաձեռնությամբ արված մի շարք քաղաքական գործողություններ, չեմ ուզում հիմա օրինակներով թվարկել, որպեսզի չշեղվենք, ես շատ ողջամիտ կհամարեի, եթե դա աներ օրինավոր կերպով իշխանության գլուխ գտնվող մարդու կողմից։ Սերժիկ Սարգսյանի դեպքում, Ռոբերտ Քոչարյանի դեպքում, 96-ից հետո Լևոն Տեր-Պետրոսյանի դեպքում ես համարել եմ, որ իրենց մի շարք գործողություններ, որոնք շատ էլ հնարավոր է, որ ողջամիտ կարող էին թվալ կամ համարվել, քանի որ իրենք չեն ունեցել օրինավոր իշխանություն, ունեցել են պետության զավթման տարբեր մակարդակների դիրքերում, եղած ժամանակ են արել թա, այսպես ասած, այդ իմաստով քննարկման առարկա չէ։ Ես համարում եմ, որ Պետության ասում եք, որ նրանք ընտրված չէին, դրա համար ինչ էլ անեին, նրանց քայլերը դուք կդատապարտեիք։ Նախ եւ առաջ հենց այդ նկատառումով, որ դու իրավունք չունես այսինչ բանը անել, մենք քեզ այդ մանդատը չենք տվել։ Այս մի դեպքում այս իշխանությունը այդ մանդատը ունի, ստացել է քվե եւ գործում է, այս է տարբերությունը։ Սահմանադրության որակի հետ կապված 14-ից արդեն 15 թվականից բազմիցս ասել եմ, որ իր նպատակը, իր իշխանությունը երկարաձգելն է այս սահմանադրական փոփոխություններով, անունը տնում է կիսանախագահականից անցում դեպի խորհրդարանականի իբր վարչապետական երկիրը ուզում գաղտնիքը, հարցազրույցները կան, այստեղ են խոսել, այն է, որ Սերժիկ Սարգսյանը կարողանա իր իշխանությունը հնարավորինս երկարաձգել։ Չէ, 14-ի ապրիլի 10-ին հիշում եք իր հայտարարությունը, որ ես խոստանում եմ չառաջադրվել եւ այլն, կներեք այդ սուտ խոստումների կամ այսպես կոչված քաղաքական կտերի մասին գրել եմ նույն օրը, ասել ենք, որ չէ, այդ մարդը խափում է։ Եվ 18 թվականի ապրիլի կեսին պարզվեց, որ իսկապես խափում էր այդ մարդը։ Եվ ելավ առաջադրվեց Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Սա լրացուցիչ ապացույց է այն բանի, որ անօրեն ճանապարհով իշխանության եկածների որևէ լավ քայլ գնահատելի չէ, որևէ վատ քայլ առավելևս դատապարտելի է ստախոս հովիվի նման, որ սարերում անընդհատ գոռում է գելեր նեգան, գյուղով ելնում են անընդհատ օգնելու, տեսնում են գել չկա, մի օր իսկապես գելերը վրա են տալիս, ասում է գելեր նեգան, ոչ ոք չի հավատում արդեն, որ գելեր նեգել են։ Այս իշխանություններին սկսել են քննադատել, ասելով նաև, որ նրանք շատ ընտրողաբար են մոտենում պաշտոնյաներին, ով որ իրենց հանդեպ լոյալ է, նկատի ունեմ նախկին իշխանություններից, որոնք եղել են Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչյանի եւ գուցե նաև Լևոն Տեր-Պետրոսյանի համակարգում, նրանք, ովքեր իրենց հավատարմությունը հայտնում են, նրանք պրոբլեմ չունեն եւ աշխատում են։ Օրինակ մեր շատ սիրելի պարոն Մկուչյանը, որին շատ եք դուք քննադատել, գլխավոր դատախազը, Նունան Պողոսյանի նշանակումը դուք շատ սուր քննադատեցիք, մի խոսքով ասենք Վանեցյանին, Օսիպյանը շատ քննադատեցիք, հա, դուք տեսնում եք այդպիսի բան, ովքեր որ ենթարկվում են, ովքեր լոյալ են իմ Քայլին եւ Նիկոլ Փաշինյանին, նրանք պրոբլեմ չունեն, ովքեր ոչ անմիջապես պրոբլեմ են։ Ես այդպես չեմ ձևակերպի, այդպես չեմ մտածում, այդ պատճառով այդպես չեմ ձևակերպի, խնդիրն ավելի խորքային է։ Ես համարում եմ, որ կադրային քաղաքականությունը նոր իշխանությունների ամենաթույլ կողմերից մեկն է։ Բազմաթիվ հաջող գործերից եւ օրենքներից սոցիալական ոլորտում, ճանապարհաշինություն եւ այլն, բազմաթիվ վերջապես ընտրական իրավունքի ապահովում
դրանց հետ մեկտեղ շատ թույլ կողմ է կադրային քաղաքականությունը, ինչը զգացնել է տվել հենց 18 թվականի մայիսից ի վեր։ Այս մասին խոսել ենք, խոսում ենք եւ այդ խնդիրը դեռ կա։ Մարդիկ, ովքեր ասում են, որ հավատարմության երթում են տվել, պիտի կարողանան ապացուցել, որ նման բան է եղել։ Ես համարում եմ եւ համարել եմ եւ պնդելու եմ, որ ամբողջ իրավապահ համակարգը պարտավոր է քննազդվել, մաքրվել, վեթինգ կուզեք ասեք, ինձ քննազդում բառն է ավելի դժոխք գալիս, հականեխել եթե կուզեք, ապա միայն այդ քննությունը, փորձությունը, անցածները, ոստիկանություն, քննչական ծառայություններ երկուսը, տվյալխազություն, ԱԱՑ, հարկայինի, մաքսայինի որոշ խմբեր, ինչպես նաև տվյալական համակարգ, ապա միայն այդ համախումբ արդարադատության լայն իմաստով իրավապահ արդարադատության համակարգերով կարելի է առաջ գնալ։ Յոլա տանելով, եղազների միջից պիտանիներով, մի ուսուցիչ ունենք, թող ոչ ոք չվերաբերվի, վիրավորվի, թևավոր խոսում ենք, քորերի միջի թակաշկանիներով առաջ գնալ չի կարելի։ Կարելի է ծայրահեղ դեպքում, եթե հեչ հնար չկա, բայց այդ դեպքը չէ։ Խարխապելով, սխալվելով, անընդհատ գայթելով, ընկնել ելնելով, բան, սա ավելի վատ ճանապար է, քան թե այդ, եթե կուզեք, վիրահատական եղանակը։ Համակարգերը պիտի հականեխվեն, ովքեր մնացին, դիմացան, քննությունը անցան, պարզվեց, որ իրենք չունեն իրենց կենսագրության մեջ հանցագործություններ, այնպիսի բաներ, որոնք համատեղելի չեն իրենց պաշտոնեական պարտականությունների հետ, նրանք կմնան, նորերը կգան, որոնք կլինեն գուցե եւ անփորձ, բայց մաքուր, քաղաքական իմաստով մաքուր, միայն այդպես։ Այս ամբողջ համատեքստում նույն Մուկուչյանի հանձնաժողովը, սահմանադրական դատարանի անդամների հետ պիտի կռահեին, որ հարկավոր է անմիջապես հրաժարական տալ դատախազը իր մերձավորներով։ Մենք հիմա տեսնում ենք, որ այդ պաշտոնյաները, որոնք մնացել են իրենց պաշտոններում, ջանք չեն խնայում բարեխիղճ ծառայողի կերպարի մեջ տեղավորվելու համար։ Ես տեղյակ եմ, որ իրենք ունեն փայլուն գիտելիքներ, շատ լավ կարողություններ եւ հմտություններ, որոնք առաջ ծառայել են Բաղրամյան 26-ի անմիջական եւ անօրինական հրահանգներին։ Քրեական գործ բացեք, բացել են, կարճեք, կարճել են եւ այլն եւ այլն։ Հիմա իրենք եւ ուրիշ շատ պաշտոնյաներ, ոստիկաններ, որոնք հանցագործներ են եղել, հիմա պաշտոնավարում են որպես բաժնի պետեր, այդ հանցագործությունները բացահայտված եւ ապացուցված չեն, որովհետեւ հեղափոխությունը չի քննել այդ մարդկանց։ Քններ կապացուցվեր, 5 րոպեում կապացուցվեր, որ մարդիկ կոնկրետ իրենց պաշտոններում արել են բաներ, որոնք համադրելի չեն, համատեղելի չեն իրենց պաշտոնեական դիրքի հետ։ Այդ մարդիկ հիմա ճանում են բարեխիղճ աշխատանք։ Ոմանց մոտ գուցե ստացվում է, ոման գուցե երբևէ այլևս ամբողջ կյանքում որևէ նման բան չանեն, ինչ արել են Սերժիկների ժամանակ, շարունակեն բարեխղճորեն ծառայել։ Այստեղ վտանգ չկա, որ հիմա էլ նույն ձևով կփորձեն ծառայել Նիկոլ Փաշինյանին։ Խոսքիս ավարտը այն էր, որ հարցը Նիկոլ Փաշինյանը չէ, որևէ անգամ եթե այդ մարդիկ, որոնք հիմա գուցե մի 10 տարի էլ բարեխղճորեն կծառայեն, բարեխիղճ կլինեն, ոչ թե պաշտոնյային, այլ օրենքի առաջ, որևէ մեկ վերադասից հանկարծ հրահանգ ստանան ապօրինություն անելու, ասենք, այսինչի ավտոն ջարդելու, կալոսները ծագելու, վառելու, Արցախ գնացող շարասյունը ծեծելու, բան տարկելու, բան, վստահ եմ, անվարան անելու են։ Այս մարդիկ իրենց խորքում չի կարող, չէ՞, մարդը 25 տարի ռեժիմին ծառայել, հետո 5 տարի բարեխիղճ լինել, հանցագործություն չանել, հետո ասել ես փոխվել եմ։ Ես չեմ հավատում, կներեք, սա իմ սուբյեկտիվ մարդաընկալումն է։ Ես պատկերացնում եմ, որ եթե դրվեն այնպիսի պայմանների մեջ, ինչպիսի պայմաններում եղել են, իրենք կշարունակեն իրենց վարկը, այս կամ այն չափով վերափոխված իհարկե։ Այս իմաստով շատ կարևոր է համակարգը ապահովագրել, երաշխավորված կերպով ապահովագրել, նախկինին վերադառնալու որևէ ճանապարից։ Տեսական ճանապար միշտ կարող է մնալ, որ որևէ մեկը կարող է զավթել իշխանությունը եւ դարձնել երկիրը կոնսլագեր, ինչպես եղել է նախկինում, բայց առավելագույնը անել սահմանադրություն փոխելու, օրենքներ փոխելու, քննազտում, անցումային արդարադատություն, լյուստրացիա եւ այլն, այս գործիքները կներեք ինտենսիվ վիրահատական, թերապևտիկ, հականեխման միջոցներ են, առանց սրանց կարծում եմ, չի արվում։ Արվում է, շատ դանդաղ է արվում, շատ դանդաղ։ Մենք օրինակ հիմա կարող ենք ունենալ սահմանադրության նախագիծ, եթե 1 տարի առաջ ազգային ժողովը հավաքվելուց հետո գործարկվեր սահմանադրություն
ունենալու կամ նոր սահմանադրություն նախագծելու աշխատանքը մեկ տարվա։ Վստահեք, որ մենք սահմանադրական փոփոխությունների հանրակրվե ենք ունենալու, սահմանադրությունը փոխել ենք, նկատի չունեմ ապրիլի 5-ը, ապրիլի 5-ը։ Ես նայեք, ուզում եմ հատկանշել, որ հանրությունը հեղափոխության արած հանրությունը չպիտի սպասի, որ իշխանությունը դա կնախաձեռնի կամ ուշացումով կանի կամ չի անի։ Ես կարծում եմ, որ մենք պարտավոր ենք ինքներս տա նախաձեռնել եւ իշխանությունը, որտեղ մեզնից է ընդդրված, պարտավոր է ստանձնել մեզ ծառայողի գործը, տանել առաջ սա։ Ես ինքս չեմ պատրաստվում սպասել, որ կգրեն նախագիծ եւ կտան, ասեն, նայեք, ժողովուրդ, լավ է, վատ է, գնացեք հանրակրվեի, այո, ասեք կամ ոչ ասեք։ Ես պատրաստվում եմ ինձ նման մտածող մարդկանց հետ նախագծել, սևագրել, հրապարակել իշխանությանն էլ ասել, «Էս մեր խմբի 5 հոգու, 5000 հոգու, 50000 հոգու, 500000 հոգու ընկալումներն են կամ հայեցակարգային ընկալումներն են Հայաստանի լինելիք սահմանադրության մասին, կամ մեզ սահմանադրություն պետք չէ, մենք կգոհանանք սահմանադրական մի քանի օրենքներով»։ Դրանց փունջը համարենք սահմանադրություն։ Հա, ես էլ եմ մտածում, չգիտեմ, այսինքն ես ավելի շատ հակված եմ ժողովրդական սահմանադրության, որի թիկունքում ծառա առաջնակցում պիտի լինի օրինական կերպով ընտրված իշխանությունը։ Այս մոդելն է ինձ ավելի ընդունելի, քան թե նստենք սպասենք, որ գրելու են, տեսնենք ինչ են գրելու։ Այստեղ տարածքալ է սարել, չէ, դա բոլորովին հին եւ սխալ մտածում է։ Ուշանալու հարցին վերադառնալով, օրինակ ինչ թվում է, որ 1 տարում ազգային ժողովը կարող էր քննարկել հանրության լայն մասնակցությամբ շահագրգիր կողմերի հետ ունենալ նոր ընտրական օրենսգիրք, կուսակցությունների մասին նոր օրենք։ Ինձ ոչ ոք չի կարող համոզել, որ դա 1 տարում հնարավոր չէ։ Անցած տարվա հունվարի 14-ից, երբ ազգային ժողովը առաջին նիստը գումարեց, մինչև հիմա 13 ամսվա ընթացքում դա հնարավոր է, թող որևէ մեկը ելնի ասի, որ չէ, Լևոն, դա օբյեկտիվորեն անհնար էր, այդպես չէ։ Նախաձեռնող խումբ ստեղծել, հանրությանը մասնակից դարձնել շահագրգիր կողմերին եւ ունենայինք սահմանադրության նախագիծ հիմա, որը 1 տարի ինձ թվում է արժեր հանրային քննարկման տնել եւ այս տարվա վերջին ունենալ նոր սահմանադրություն եւ արդեն հիմա ունենալ կուսակցությունների մասին նոր օրենք եւ ընդրական օրենսգիր դիմ բլոկով, ազգային ժողովի ընտրության բլոկով եւ այլն։ Սա ուշացվել է արդարադատության անցումային արդարադատությունը։ Գնաց մտավ այդ ծառների արանքը ու, ասենք, մի կածանում մոլորվեց այդպես խեղճ ու կրակ, արդարադատության նախարարությունը նոր նախարարի հետ, նոր նախարարի թիմով մշակեց օրենսդրական նախագծեր, կոռուպցիայի դեմ ռազմավարություն, արդարադատության դատա իրավական բարեփոխումների նախագծերը, մոտեցումները, սրանք կարող էին լինել 1 տարի առաջ։ Սրանք մեծ թափով, մեծ արագությամբ հարկավոր է առաջ տալ։ Մի քանի անգամ ասել եմ, կերգնեմ, օրը 14 ժամ աշխատելով։ Ուրիշ ճանապարհ հետ հեղափոխական երկրներում չպիտի լինի։ Մնացած ճանապարհները բերում են դանդաղելուն, տեղապտույտին, յոլա գնալուն, հարմարվելուն, կամքն է նվազում, մարդկանց փոխվստահությունն է նվազում իրար եւ իշխանության նկատմամբ։ Այսպես չպիտի լինի, սա պիտի արագացվի։ Շնորհակալ եմ, խնդրեմ։ Հիշեցնեմ, որ Սիվիլների տաղավարում զրուցում էի Գյումրի ասպարեզ լրագրողների ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանի հետ։ Շարունակեք հետևել Սիվիլնետին։